2026 թվականի առաջին եռամսյակում Վրաստանում տեղի է ունեցել ընդհանուր առմամբ 14839 ճանապարհատրանսպորտային պատահար։ Ըստ ներքին գործերի նախարարության հրապարակված վիճակագրության, դրանցից 14175-ը որակվել է ըստ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի, իսկ 664-ը ըստ քրեական օրենսգրքի։ Պատահարների հետևանքով 2026 թվականին առաջին եռամսյակում զոհվել է 92, վնասվածքներ ստացել 989 մարդ։ Ներքին գործերի նախարարության տվյալներով այս տարի 3 ամսվա ընթացքում տեղի ունեցած վթարներից ըստ տարածաշրջանների բախված են հետևյալ կերպ. Թբիլիսի 9033 վարչական, 246 քրեական դեպք, Աջարիա 1276 վարչական, 113 քրեական դեպք, Իմերեթի 806 վարչական, 73 քրեական դեպք, Քվեմո Քարթլի 844 վարչական, 65 քրեական դեպք, Մցխեթա Թիանեթի 522 վարչական, 29 քրեական դեպք, Շիդա Քարթլի 557 վարչական, 41 քրեական դեպք, Սամերվելո Զեմո Սվանեթի 396 վարչական, 29 քրեական դեպք, Կախեթի 367 վարչական, 42 քրեական դեպք, Սամցխե Ջավախեթի 338 վարչական, 14 քրեական դեպք, Գուրիա 114 վարչական, 12 քրեական դեպք, Ռաչա Լեչխումի և Քվեմո Սվանեթի 21 վարչական դեպք։